իդեալ համակարգը եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուների միջև տեղաբաշխում է մինչև 2.5 միլիարդ դրամի վերանորոգման սերտիֆիկատներ։ 5000 ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամ արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ, մոտենալով իդեալ համակարգի ցանկացած խալոցրան։ Շնորհակալություն։ Հարցը ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Պարոն վարչապետ, օրերս հայկական համալսարան այսպես կոչված կրթական կենտրոնը կազմակերպել էր հանդիպումներ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ, քառասերունդ ներկայացուցիչների հետ։ Ուզում եմ մեր քաղաքացիներին հիշեցնել, որ Ռոբերտ Քոչարյանը եւ նրա քաղաքական ուժը 2021 թվականին այն ուժի հետ էր ուսանողների հետ հանդիպումը, որ 2021 թվականի նախընտրական քարոզարշավի ընթացքում եթերով գովազդ էին տալիս բայրակթարներով մեր զինվորների ռմբակոծումը։ Ռոբերտ Քոչարյանը իհարկե բավականին քննարկվող արտահայտություններ է արել այդ հարցազրույցի ընթացքում, բայց կուզեմ անդրադառնալ մեկին եւ ցանկանամ լսել ձեր մեկնաբանությունը։ Ցիտում եմ, հարցին ի պատասխան ասում է, այս պատերազմը որ եղավ, չպետք է լիներ։ Այս պատերազմը հրահրվեց մեր կողմից, հայերի կողմից, հայկական իշխանության կողմից։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար Տիկին Մինասյան, բայց չգիտեմ արդեն որ երրորդ անգամ պիտի այս ամբիոնից ցիտեմ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական երկվորյակ Սերժ Սարգսյանին, որ այս ամբիոնից 2018 թվականի արդեն ամիսը ապրիլի 17-ին հայտարարել էր եւ որ մենք այլևս չէ, պիտի այսինքն հայտարարել էր, որ այլևս պետք է սպասենք պատերազմի։ Ես այնքան կարդացել եմ, դուք եկեք խոսացեք, այսինքն Սերժ Սարգսյանը այս ամբիոնից հայտարարել էր, որ բանակցային գործընթացը այլևս թևակողել է պատերազմական փուլ եւ ուզում եմ նաեւ հիշեցնել, որ 2016 թվականի 4-օրյա պատերազմը ինքը դե յուրե քաղաքականապես չի ավարտվել։ Դրա արդյունքում ոչ թուղթ, ոչ բան չի ստորագրվել։ Եվ ուզում եմ հիշեցնել նաև, թե ինչպես այս ամբիոնից խոսել ենք, որն էր պատերազմը թույլ չտալու դրանից առաջվա Ռոբերտ Քոչարյանի մեթոդաբանությունը, մեղրին փոխել Ղարաբաղի հետ եւ այլն եւ այդպես շարունակ, մադրիդյան սկզբունքներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց գիտեք, այդ թեման իրականում անկեղծ եմ ասում, Տիկին Մինասյան, ես ոչ ձեզ, ոչ էլ ազգային ժողովի մյուս падգամավորների հետ ասել եմ, բանավեճ չունեմ։ Այդ մարդկանց ասել եմ, հերիքա բանի տենց կամ միամիտ երևացող լսարաններ հավաքեք ու տենց բան լուրջ դեմքով բաներ պատմեք։ Լսեք, բան ունեք ասելու։ Էլի կրկնում եմ, եկեք գնանք խոսանք ուղիղ եթերում։ Հերիքա գնանք տենց մութ անկյուններում բան տենց առանձնացված բան ունեք խոսալու, եկեք գնանք խոսանք։ Ինչի մասին եք ուզում խոսանք։ Ուզում եք Ղարաբաղի բանակցությունների մասին խոսանք, ուզում եք պատերազմը հետաձգել չհետաձգելու մասին խոսանք, ինչի մասին եք ուզում խոսանք։ Եկեք գնանք խոսանք։ Այսինքն այդ մարդը ես ինչքան պետք է հիմա գամ ասեմ, ինչքան պետք է գնան թաքուն ստեղ ընդեղ էս պատիտակ են ծառի տակ, այն անկյունում, ինչքան մութ, ինչքան հնարավոր է մութ անկյունում նստեն խոսան։ Բան ունեն խոսալու։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, բան ունեք ասելու։ Ասում եմ, գնանք ուղիղ եթերում կանգնենք խոսանք։ Ինչի չեք գալիս։ Որ արձագանքեք։ Ինչի արձագանքեք։ Վարչապետ, արձագանքի ընթացքում եւս մեկ միտք եմ ուզում
Ձեր դատին հանձնել այսպես ասած, որը, չգիտեմ, տարակուսանք է առաջացնում առնվազն, այս մարդը հիշողության հետ խնդիր ունի, թե լավ կարողանում է մանիպուլացնել, ասում է ռուսական զորքը այնտեղ կանգնած է, նկատի ունի Լեռնային Ղարաբաղը, 2000 հոգի անվտանգությունն է պահում ու վատ չէին անում իրենց ֆունկցիաները, մինչև մի պահ։ Այդ ընթացքում Հայաստանի ղեկավարը գնում է Պրահա եւ ասում է ընդունում եմ Ադրբեջանի կազմում, ու ռուսների հետ չի բանակցում, տեղակել չի պահում։ Ու ըստ էության դրանով Ռուսաստանին որպես միջնորդ, այդ միջնորդի աթոռը տակից վերցնում է։ Հիմա ուզում եմ հասկանալ, իրապես հիշողությունն է խնդիրներ առաջացնում արդեն, թե զուտ վարժ ստել գիտի։ Գիտեք, ես այդ իրադրության մասին էլ այս ամբիոնից գոնե մի քանի անգամ խոսել եմ։ Ես խոսել եմ այն մասին, որ դրան նախորդող շրջանում ես տեսնելով զարգացումները մեր գործընկերներին Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ասել եմ, որ ես տեսնում եմ Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակման ռիսկ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեր գործընկերները ասել են, որ իրենք դա հնարավոր չեն համարում, բայց առավել ևս Հայաստանի սահմանները իրենց համար կարմիր գիծ են։ Երբ որ տեղի է ունեցել 2022 թվականի սեպտեմբերյան պատերազմը, երբ որ Հայաստանի տարածք ներխուժում է տեղի ունեցել, ընդ որում դա առաջինը չի եղել։ Եկեք վերադառնանք, դրանից առաջ եղել է 2021 թվականի նոյեմբերի իրադարձությունները, դրանից առաջ եղել է 2021 թվականի մայիսի իրադարձությունները։ Ես այդ երկխոսությունը, ես ձեզ ուղիղ եմ ասում, համարել եմ Հայաստանի Հանրապետության համար անհարգալից, եւ ես այո որոշում եմ կայացրել, որ Հայաստանի կառավարությունը պետք է ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Նրանք, ովքեր մինչև հիմա չեն արձանագրել, թե ինչ է տեղի ունեցել 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, պետքա նորից վերադառնամ եւ արձանագրեմ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, ինչքան դա աբսուրդ հնչի, Հայաստանի վարչապետը ճանաչել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, այո, նաեւ հարևանների տարածքային ամբողջականությունը, որովհետեւ մեր երկրի տարածքային ամբողջականությունը պարփակված է մեր հարևանների տարածքային ամբողջականությամբ։ Իսկ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը այս մտքի հետ բանավեճ ունեն, ուղիղ եթերում հրավիրում եմ, շարունակում եմ նրանց հրավիրել բանավեճի։ Երբ որ ընդհանրապես, գիտեք ինչ, երբ որ որևէ մի բան են ասում, հերթական սարսափազդու կամ հիմար միտքն են արտահայտում մեր հարգելի գործընկերները, ուրեմն առաջին ռեակցիան իմացեք։ Եկեք ձեր խելոք, հիմար, իմաստուն, ոչ այդքան մտքերը հավաքեք, եկեք կանգնենք։ Ընդ որում տեսեք, չէ, ազնիվ բան եմ, չառաջարկում, մեկը ընդդեմ 3-ի, մեկը ընդդեմ 3-ի։ Ընեն չի, չէ, որ ասում եմ մենք գանք 6 հոգով ձեր դեմը, ասում եմ եկեք մեկը ընդդեմ 3-ի։ Հա, էլ չեմ ասում են մարդու համար, որը տենց բան է, դուք, հա, մեկը ընդդեմ 3-ի, եկեք բանավեճի, դուք ինչի չեք գալիս։ Ես ասեցի, նախկինում ասել եմ, էլի չկրկնեմ, շատ լավ։